Davurcan. Javurcan. Miban hastaka. Sau. Sau aki havak chi. Sa shogavrti avakna. Sa shogavrti avakna. Իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ միայն ժողովրդին։ Ժողովուրդ ջան, սա հավաքաշած ծանր պայմաններում, բայց ստեղ ամեն մի մարդու սիրտը ցավալով է կեստեղ։ Ամեն մեկս ունի հարազատ, ամեն մեկս ունի ցավ, ցավը տանեմ, քեզել եմ լսում։ Հայաստան, խմբակցություն, պատիվ ունեմ, խմբակցություն, պետք է ստորագրություններ ներկայացնեմ։ Այդ ստորագրությունները կան։ Չկան 18 ԿՊ-ի ստորագրություն։ ԿՊ-ի պատգամավորները պետք է իմանան, որ այս ժողովուրդը ստեղ չի գնալու, եթե չլինի դա։ Եթե լսելու են իրեր, ուրեմն լսեն։ Հայգին, ես չեմ ուզում դեսել։ Բա, ես ամբողջ ճայքարի եզրակիցնա։ Այսօր մեր ժողովուրդը ոտքի է կանգնել և այս հարցը վերջացնելու է։ Վերջացնելու է, այս մի պայմանով։ Եթե մենք չնմանվենք իրանց, այդ իրանք։ Եթե մենք լինենք թվեր,